Հերթը շարունակելով լավագույն ավանդույթները 2020 թվականի ընթացքում նույնպես առանձնացրել է տարբեր ոլորտներում լավագույններին։ Իրավունք Թերթի կողմից 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունում Հիպոկրատի լավագույն երթվարդ ճանաչվելու կապակցությամբ առողջապահության ոլորտում անուրանալի ներդրման Արցախյան պատերազմում ցուցաբերած բազմապրոֆիլ բուժօգնության համար լավագույն բժշկական կենտրոնի տնօրենն է ճանաչվել, լավագույն բժիշկ է ճանաչվել Իզմիլյան բժշկական կենտրոնի տնօրեն պրոֆեսոր Արմեն Չարչյանը, ինչի կապակցությամբ պարոն Չարչյան հանձնում ենք իրավունք Թերթի պատվոգիրը։ Շնորհակալություն, շատ զգացված եմ։ Դա եւ մեծ պատիվ է ինձ համար, եւ շատ պարտավորեցնող է, որովհետեւ պետք է աշխատել իբարս մեր ազգի առողջության, իբարս մեր երկրի զարգացման, իբարս մեր հայրենիքի հզորացման։